պատարագ անցկացնել կիրակի Փաշինյանի գլխավորությամբ Մայր Աթոռում։ Դուք չեք խոսում, պարոն Խաչատրյան։ Պատարագի գնացիք կիրակի, թե որ Փաշինյանը չգնաց, էլ չգնացիք։ Ահա, այս Երեկ պատարագ եղել է որևէ, եղել է որևէ եկեղեցու։ Իսկ ինչու՞։ Որովհետև դες տեսնում ենք միշտ այն եկեղեցու, որտեղ Փաշինյանը գնում էր պատարագների։ Դուք հաշտ եք Փաշինյանի։ Վանաձորում էլ եմ եղել պատարագ միշտ։ Հաշտ եք իր որոշումների հետ։ Այո։ Դե պարոն Խաչատրյան, որ կարգալույծ եղած քահանան պատարագ է մատուցում։ Կարգալույծ եղածը չի կարող կարգալույծ անել։ Ես Պարոն Խաչատրյան, տեսեք, ինչպես է։ Դուք նույն հարցերն եք տալիս։ Ինչպես են, պարոն Խաչատրյան։ Ես էլ նույն պատասխանները։ Պարոն Խաչատրյան, մայր Հիմա նորից աթոռի կրկնում եմ, գտնելի ոտքերով հարվածել, ձեռքերով հարվածել ընդունելի է։ Եկեղեցում նման պահվածքը ձեր աջակիցները, ձեր աջակիցները, այն մարդիկ, ովքեր Ես նման բան չեմ տեսել։ Շշերով հարվածել, այն մարդիկ, ովքեր պահանջում են ոչ մեկ կաթողիկոսի հեռացումը։ Այդ վարքագիծը նորմալ է Մայր աթոռի բախում։ Մայր աթոռի բախում այդ վարքագիծը։ Պարոն Խաչատրյան, տեսեք, որ վրաց ուղղափառ եկեղեցում ինչ հարգանքով էին ընդունում իրենց հոգևոր առաջնորդին։ Օրինակ է ձեզ համար դա։ Կարող եք դուք էլ այդպես անել։